Սերգո Մուրադյան, Համահայկական ճակատ կուսակցության խորհրդի անդամ։ Կասեք, ինչ կարծիք ունեք այսօրվա խորհրդի առթիվ եւ ինչ եք մտածում, որքանով է կարևորվում այս օրը մեր բոլորիս պատմական հիշողության մեջ։ Նախ առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորեմ բոլորիս հաղթանակի օրվա կապակցությամբ։ Այս օրվա խորհրդանիշը այն է, որ մենք ունեցել ենք բազմաթիվ հաղթանակներ եւ այդ հաղթանակներով մենք միշտ հպարտացել ենք, քանզի ունեցել ենք մեծ հերոսներ, խիզախ տղաներ, ովքեր ընկել են տարբեր ժամանակներում, տարբեր մարտերի ժամանակ, որի համար մենք բոլորս ցավում ենք դրա համար, բայց մենք չենք ընկճվում, մենք դեռ էլի ունենք հաղթանակներ մեր առջև դրված, կոնկրետ մենք Համահայկական ճակատ կուսակցության գաղափարը եւ նպատակը կրկին մենք պետք է ետ բերենք մեր կորցրած այն հողերը, որը այսօրվա իշխանությունների շնորհիվ կորցրել ենք ցավոք սրտի։ Եւ կրկնում եմ, այսօրվա խորհրդանիշը մեր հաղթանակի տոնի կապակցությամբ ես նախ ուզում եմ շնորհավորել կրկին մեր վետերաններին, ովքեր ողջ են, ունենք բազմաթիվ վետերաններ մենք։ Շնորհավորում եմ ես կրկին անգամ նրանց եւ կրկին մենք ետ ենք բերելու մեր այն հողերը, որոնք տրվել են այս իշխանության օրոք։